Պատրաստում ենք նուրբ ու հյութալի տավարի միս։ Առաջին հերթին շատ կարևոր է մսի ճիշտ մշակումը։ Միսը զգուշությամբ մաքրում ենք ջլերից ու ավելորդ յուղերից։ Այնուհետև կտրատում ենք մկանների ուղղությանը հակառակ։ Սա ամենակարևոր գաղտնիքն է, որպեսզի միսը ստացվի փափուկ։ Կտրատելուց հետո անցնում ենք մարինացմանը։ Աղ, սև և կարմիր պղպեղ աղացած, օսլամի գդալ, մեկ ձու, ձեթ մի փոքր, սոյայի սոուս և սխտոր։ Բոլորը լավ խառնում ենք, ցանկալի է մի քանի ժամ դնել սառնարան։ Այնուհետև տապակում ենք այնքան, մինչև ստանանք ախորժելի ու գեղեցիկ կարմրավուն երանգ։ Երբ միսը պատրաստ է, կարող ենք մատուցել ցանկացած գարնիրի հետ։ Այն հիանալի համադրվում է տապակած բանջարեղենի կամ բրինձով փլավի հետ։ Իսկ եթե ցանկանում եք ավելի թեթև տարբերակ, կարող եք օգտագործել նաև տավարի մսով պատրաստվող աղցանների մեջ։ Բարի ախորժակ։